Հայաստանի բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի առաջին տեղակալ Գևորգ Մանթաշյանը 2022 թվականի հուլիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել պաշտոնը ստանձնելիս իր գույքի և եկամուտների հայտարարագիրը։ Ըստ հայտարարագրի փոխնախարարը ունի ոչ անշարժ և ոչ էլ շարժական գույք։ 2022 թվականի տարեսկզբից մինչ պաշտոնը զբաղեցնելու օրը նա որպես եկամուտ ստացել է 2,854,000 դրամ աշխատավարձ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունից, 3,306,281 դրամ նվիրատվության կարգով ստացված միջոցներ Գրիգոր Մանթաշյանից և $576 այլ եկամուտներ Կոնվերս բանկից։ Պաշտոնը ստանձնելիս Մանթաշյանի բանկային հաշիվներին եղել են $400,254 դրամ, $500 և $20,000 ռուբլի, էլեկտրոնային երկու հաշիվներին միասին $27,000 դրամ, իսկ անխիկ միջոցները կազմել են $4.5 միլիոն դրամ և $7,000։